Բարևներ սիրելիներս, ինչպես եք մի բաժակ թեյով, կանաչ թեյով նստել եմ, այսի մեղու սիրուն բաժակով, նստել եմ մի հատ թեյ խմեմ, ընկերուհուս հետ խոսեմ, զրուցեմ, չի ստացվում միշտ, մենք ժամային տարբերություն ունենք ու այդպես չի ստացվում հաճախ խոսել, զանգեցի չպատասխանեց, երևի մի փոքր զբաղված է հիմա, ես համակարգիչը միացրեցի մի քանի գործ ունեմ անելու համակարգչով, թե ես խմեմ ու գնամ Արեգին բերեմ, Արեգիս Հիմա կմտածեք Արեգին հետ որտեղից պիտի բերես, Արեգը արդեն որոշ ժամանակ է մանկապարտեզ է գնում, արդեն հարմարվել է, մերվել է, ես էլ ընդամենը ունեմ 1 ժամ ժամանակ, Ռոնին քիչ առաջ եմ ճանապարհել դպրոց, 1 ժամ ժամանակ, որ մի քիչ ընկերուհուս հետ խոսեմ, մի քիչ ոնց որ ինձ տրամադրեմ էլի այս ժամանակը ու ինչ որ գործ անեմ համակարգչով, չնայած հեսա որ բերեմ տուն, պիտի քնացնեմ, երբ որ քնում եմ արդեն այդ ժամանակ եմ ունենում ազատ ժամանակ, ես իմ գործերով զբաղվելու։ Մի խոսքով, սիրելիներս, մինչ ընկերուհիս կզանգի կամ համակարգիչս կմիանա, դեռ չի միացել, շատ դանդաղ է աշխատում այս մի համակարգիչը, ես ձեր հարցերին պատասխանեմ մի երկու, ինչը որ հիմա կհիշեմ, կարճ, այն հարցերին, որոնց պիտի երկար ծավալուն պատասխան տամ, հիմա չեմ պատասխանի, տեսնեմ, երևի առանձին մի հատ թեմա կպատրաստեմ, որովհետև մի շատ լավ հարց կար ընդհանուր երեխաների դաստիարակության, իմ մոտեցման մասին, թե արդյոք երկրից Հայաստանից դուրս ապրելը նպաստել է նրան, որ ես ավելի զգոն լինեմ եւ այլն, այսպես թռուցիկ չեմ ուզում պատասխանել, ուզում եմ մի հատ ծավալուն վիդեո լինի, որպեսզի ամեն ինչ ներառեմ, էլի, ինչ որ ուզում եմ ասել։ Հա, հարց Գաթայի գործի մասին։ Սիրելիներս, Գաթայի գործը կա, այո, ինչպես առաջ, այնպես էլ հիմա ունենում եմ պատվերներ, թխում եմ, տանից վաճառում եմ։ Ես դեռ տանից եմ վաճառում, այդպես դեռ ինչ որ տեղ չեմ վերցրել դրա համար եւ այլն, որովհետեւ ուրիշ պլաններ ունենք ընտանիքում, տեսնենք ինչպես ամեն բան կընթանա, նոր արդեն ոնց որ դրա կհասկանանք ինչ ենք անում, դեռ այսպես համար տանից թխում եմ, վաճառում եմ, ինչը որ վատ չէ, լավ է ու վատ չէ։ Գաթայի հավատարիմ պատվիրատուներ ունեմ արդեն ու իրենք այդպես ժամանակ պատվիրում են, մի խոսքով այդ գործը դեռ շարունակում եմ։ Այսպիսի հարց կար, թե YouTube-ում դիտումներից ելնելով է գումարի չափը որոշվում, թե լայքերի, կոմենտների քանակից ելնելով, սիրելիներս, լայքերն ու կոմենտները չեն բերում ոչ մի գումար YouTube-երին, լայքն ու կոմենտը ուղղակի աջակցություն է, որպեսզի ալիքը տարածվի, վիդեոն ավելի շատ դիտողականություն ունենա, քանի որ երբ վիդեոին շատ լայք է լինում, հետեւաբար YouTube-ի ալգորիթմը այդ վիդեոն ցույց է տալիս նաև նոր մարդկանց, ովքեր չգիտեն ալիքի մասին, չգիտեն այդ բլոգերի մասին, մեկ էլ եթե հետաքրքրում է, բացում են վիդեոն, նայում են ու դիտողականությունը բարձրանում է, դիտումները շատանում են եւ կոմենտները նույնպես։ Օրինակ, եթե մեկ վիդեոն ունի օրինակ 10 կոմենտ, ավելի քիչ դիտումներ ունի, քան ասենք այն վիդեոն, որ ունի 500 եւ 600 կոմենտ, բնականաբար դիտումներն ավելի շատ են, որովհետեւ ավելի շատ մարդիկ են տեսնում այդ վիդեոն։ Դրանից ոչ մի գումար չի գալիս, հարգելիներս, գումարը գալիս է դիտումներից եւ թե ինչ տևողությամբ է դիտվել տվյալ վիդեոն։ Ովքեր որ նոր են ուզում YouTube-յան ալիք բացել, թող նկատի ունենան, որ հայկական YouTube-ում դժվար է առաջ գնալը, դժվար է շատ գումար վաստակելը եւ եթե անգամ անընդհատ ամեն օր ու մեջ վիդեոներ տեղադրես, ելի չի հեշտանում քո գործ, այսինքն դրանից ավելի դու շատ գումար չես վաստակում։ Ելի եմ ասում, ավելի շատ կախված է նրանից, թե ինչքան են դիտում, քանի րոպե տևողությամբ են դիտում միջինը քո վլոգը, եւ դա միայն բլոգերը կիմանա, դա ասենք մյուսները չեն իմանա, օրինակ հետեւորդները տեսնում են քանի լայք եւ կոմենտ ունի տվյալ տեսահոլովակը, տեսանյութը, բայց օրինակ չեն տեսնում, թե օրինակ քանի րոպե դիտողականություն է ունեցել տվյալ վիդեոն միջինը։ Ու իհարկե կապ ունի նաև թե որտեղից են հետևորդները, որտեղից են բացում քո տեսանյութը եւ դիտում, որովհետեւ իհարկե երկրներ կան, որ բարձր են վարձատրում, երկրներ կան ընդհանրապես չեն վարձատրում, օրինակ Հայաստանի դիտումներից ինձ ընդհանրապես գումար չի գալիս։ Հայաստանից իմ հետևորդներից ինձ միայն լավ էներգիա է գալիս, այդ կոմենտները, ձեր լայքերը, դրանք են ինձ օգուտ, իմ ալիքին օգուտ եւ իհարկե ձեր սիրուն խոսքերը, որ գրում եք կոմենտներում, որ այդպես մոտիվացնում եք, դա էլ պակաս կարեւոր չէ բնականաբար, ամեն ինչ չէ գումարի մեջ, դա էլ շատ կարեւոր է, որպեսզի բլոգերը իրեն մոտիվացված զգա, սիրված զգա եւ շարունակի այն ինչ որ անում է։ Այսինքն պահանջարկը կամ մարդիկ սիրում են դիտել ու դու շարունակում ես քո գործը անել։
Հայաստանից դա է միայն օգուտը, լայքերը, կոմենտները եւ գեղեցիկ իհարկե մեկնաբանությունները։ Ամենաբարձր եկամուտը գալիս է Ամերիկայի հետևորդների դիտումներից։ Այ քանի որ Ամերիկայի հետևորդների մասին նշեցի, առիթը բաց չթողնեմ ու ասեմ մեծ շնորհակալություն բոլորիդ, որ միշտ դիտում եք, ովքեր որ միշտ դիտում են, միշտ լայքում են, ամբողջական դիտում են, անգամ եթե գովազդներ են պատահում, գովազդները արագ-արագ առաջ չեն տալիս, որովհետև այդ գովազդներից է իհարկե մեր բլոգերներից եկամուտը ինչ-որ չափով ձևավորվում։ Ամերիկայից իմացեք, որ ամենաբարձր վարձատրությունն է գալիս YouTube-յան բլոգերներին ու բնականաբար, ինչպես յուրաքանչյուր հայ բլոգեր, յութուբեր, այնպես էլ ես շատ կցանկանայի, որ Ամերիկայից ավելի շատ լինեին դիտումները, որովհետեւ նաև եկամտային մի քիչ ավելի աճ ունենար, աճ գրանցեի։ Այնպես որ Ամերիկայի իմ սիրելի հետևորդներ, եթե դուք գիտեք մարդիկ, ովքեր չգիտեն իմ մասին, իմ ալիքի մասին, շատ շնորհակալ կլինեմ, եթե տարածեք ալիքս, եթե խորհրդակ նաև, եթե իհարկե ցանկանում եք, հաճելի է ինձ հետ իմ ալիքում, խորհրդակ նաև ձեր ընկերներին, մտերիմներին, ովքեր ապրում են Ամերիկայում, կամ եթե դուք Հայաստանից եք նայում, բայց ունեք Ամերիկայում բնակվող ընկերներ, բարեկամներ, մտերիմներ, կարող եք իմ ալիքը ուղարկել եւ այդպես, գուցե իրենք էլ հավանեն, իրենք էլ դառնան իմ հավատարիմ հետևորդները, շատ-շատ շնորհակալ կլինեմ դրա համար։ Նաև Եվրոպայից եկած դիտումներից էլ է բարձր վարձատրվում բլոգերը։ Մի խոսքով, դա է ուզում ասեի որպես հարցի պատասխան, որ յութուբերի եկամուտը գալիս է արդեն ասացիալ չկրկնվում եմ որտեղից, այնպես որ եթե նոր եք ուզում ալիք բացեք, սա նկատի ունեցեք, դե իհարկե պետք է սկզբում հավաքեք 4000 դիտում եւ 1000 բաժանորդ, որպեսզի սկսեք արդեն ձեր ալիքը մոնետիզացնել։ Այս մասով այսքանը ընկերուհիս զանգում էր, չպատասխանեցի, որպեսզի շարունակեմ խոսքս, այ հիմա ես իրեն ետ կզանգեմ։ Տատ։ Հերոստա հաղորդումի ծանր։ Օй, եւ համակարգիչ է, այստեղ ծաղիկներ ունեմ կողքին։ Հարգարած։ Այո, ասեցի զանգեմ, համել ցենց որ խոսանք մի անգամից կհելնեմ կգնամ մանկապարտեզ Արեգին կբերեմ, աջի նոր վիդեո էի նկարում, իմջելը ցելը գնում է վիդեոն, ու ես որ հիմա քո հետ խոսում եմ, ինձ թվում է ես հələ հետևորդների հետ եմ խոսում։ Քո հետևորդ Տաթև Չինաստանից։ Ոնց ես դա։ Լավ եմ, դու ոնց ես հասես։ Դա Ինչ ես խմում կոֆեկը։ խորհուրդ չի տրվում։ Ընկերներն չեն սիրում կոֆե։ Սիրում են եւ կաթով կասամել, իսկ բժիշկները չեն սիրում։ Սիրում են կաթով կոֆե են խմում, լուծվող կոֆե, առանց շաքարի դառը լուծվող, Նեսկաֆե բան են խմում, կաթի մեջ լուծում խմում են։ Հա, բայց այն սև կոֆե, որ մենք հայերս որ խմում ենք, չէ։ Այդ մենակ ես եմ խմում ստեղ։ Այդ կոֆեի։ Հա, ստեղ կա Հնդկաստանի կոֆե հենց։ Հատիկավոր կոֆե սառնում եմ, աղում եմ, էլի։ Հա, աղում ես։ Հա։ Աղում եմ, խմում եմ, բայց հա, կաթով կոֆե տենց շատ չեմ սիրում, որ ասեմ բան։ Դի ոնց գիտես որ զանգած լինեմ, բարի լուխ։ Այդա դերստան կերուցին եմ զանգասում։ Այո, ձեզ հետ հասմիկն է։ Մեկ բարի լուխ։ Սիրելիներս, չգիտեմ ինչ էսպես ցանկացա թողնել մի կտոր մեր զրույցից որպես վլոգի հատված ու նաև երևի մի փոքր մի քիչ ուրիշ հասմիկ տեսնեք այստեղ ու այստեղ ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ էմոցիաներով, թե ես ինչքան շատ եմ կարոտում իմ ընկերական շփումները, հայերեն լեզվով զրույցները, ես ինձ եմ կարոտում, ես այն հասմիկին եմ կարոտում, այն աշխույժ, ուրախ, ճտպտ, ծիծաղեցնող, խոսեցնող, հավես էներգիայով լի աղջկան, աղջնակին, որ իր ընկերների շրջապատում էր։ Ես այդ հասմիկին շատ եմ կարոտել, երբ երկար տարիներ ապրում ես օտարազգի մեջ, որտեղ հնարավորություն չունես հայերեն լեզվով որևէ մեկի հետ շփվելու, մեկ-մեկ երբ հայերեն ես խոսում, հեռախոսով կամ իմ դեպքում երեխաների հետ, իմ ականջին, իմ խոսքը, իմ ձայնը մեկ-մեկ տարօրինակ է թվում, շատ տարբեր զգացողություններ են առաջանում, ժամանակ առ ժամանակ ինքդ քեզ ոնց որ կորցնես, հետո նորից գտնես, հետո նորից կորցնես, ինձ իհարկե կհասկանան ավելի շատ նրանք, ովքեր նման իրավիճակում են կամ նման իրավիճակ ունեցել են իրենց կյանքում։ Ես շատ եմ կարոտում ընկերներիս հետ Երևանի փողոցներում քայլելը, հայերեն խոսելը, կատակելը, ծիծաղելը, չգիտեմ, ուսանողական տարիներից վառ հիշողություններ ունեմ, Տաթևը ում հետ խոսում էի, հիմա Չինաստանում է ապրում, ինքն իմ կուրս ընկերուհին է ու ես իրենը շատ կարոտում եմ։ Մի խոսքով, սիրելիներս,
Մենք այդպես խոսում ենք, որ մի օր հուսանք երկուսով կհանդիպենք Երևանում ու նորից կքայլենք, կծիծաղենք, կխոսենք ու կվայելենք մեր ժամանակը։ Արեգը եկավ տուն։ Ինչ ես պատրաստել։ Թիվ ես պատրաստել։ 4 4 4 4 4 4 ավելի լավ է ասում, ապրես։ Ինչ սիրուն է։ Ինչ գույն է։ Ինչ գույն է։ Ինչ գույն է։ Քաղցիր։ Green, green, կանաչ, էլ ինչ գույն կա։ Purple, ոյ ես ուտը purple, մանուշակագույն, purple չի բայց, վարդագույն է։ Էլ ինչ գույն կա, սա ինչ գույն է։ Մամա, ռոդի։ Պոկվեց, սա ինչ գույն է, սա, նայ, սա ինչ գույն է, սա։ Green, կանաչ, ապրես դու, կապտա կանաչ է դա։ Բա շորիդ վրա ես ով է շորիդ վրա, շապիկի վրա ով է, Միկի, արեք գնանք քնենք, հաց կերել ես դու, ինչ ես կերել, ռայս, բրինձ, ասա բրինձ, չես կարող, բրինձ, Rice. Հացի կելես կերել, հաց, ասա հաց, ջուր, օպրես, գնանք քնենք հիմա, զանգեմ պապայի հետ խոսես, պապայի հետ, տատիկի հետ, պապիկի հետ, ապերի հետ, մամայի հետ, մամային պոչիկ կոնես, պոչիկ արա մի հատ, թշի պոչիկ արա, օթի մեջ չէ, այսպես, մի հատ հագի արա, պաթաթի մայիկին հագի արա, սիրտս, լավ էր մանկապարտեզում, նրսրիում լավ էր, ասա նրսրի էր գնացել դու, մեմը ինչ էր ասել, ոնց էր ասել, Bye արարել քեզ, ասելա bye բետա, bye տատա, բետա նշանակում է բալես, իր ուսուցչուհին անցած անգամ ասեց bye բետա, սովորել էր, բայց բետա լրիվ չի կարողանում ասի, տատայի է ասում, բետա, ոնց ասեց, բետա, bye բետա, լավ, դե բայ արա գնում ենք, բայ արա, հաջող, հայ, գնացինք, լավ, Արեգին տանեմ քնացնեմ, անցնեմ գործից, Ժողովուրդ ջան, Արեգին քնացրեցի, ես ընկա իմ գործերով, դա խմոր եմ արել, պարաթա եմ թխում, պարաթան հնդկական պարաթա ասեմ, որովհետև կարտոֆիլով լցոնած է, բայց մի քիչ իմ մոտիվներով էլ իմպրովիզացիա եմ արել, խաշած կարտոֆիլը տրորել եմ, ավելացրել եմ ալյուրին, ավելացրել եմ կտրատած սամիտ, կաթնաշոր, աղ, ու այդքան բան, մի քիչ էլ կարմիր քաղցր պղպեղ եմ ավելացրել, այդպես մի քիչ ալյուրով բացում եմ, կրտնակում եմ, չոր տապակում եմ, ոչ մի ձեթ բան չեմ լցնում, ոչ էլ յուղ, հետո երբ որ արդեն պատրաստ է լինում, դնում եմ ափսեի վրա, արդեն կարակ եմ ավելացնում, վրան շատ համեղ է ստացվել, առաջի անգամ փորձեցի սամիթով, սամիթը շատ էի գնել, կտրատել էի, կեսը դրել էի սարցարանը, որպեսզի հետո երբ որ պետք լինի, մի քիչ հանեմ օգտագործեմ, որովհետև սամիթը մեծ բաներով են վաճառում, ինչ են ասում, մեծ փնջերով են վաճառում, այդքան սամիթ ինչ պիտի անեմ միանգամից, մի քիչ օգտագործեցի, մնացածը լվացի, կտրատեցի, դրեցի սարցարանը, հիմա պետք է եկավ։ Մի խոսքով շատ համեղ ստացվեց, թխում եմ ու աչքի պոչվել իմ սիրելի հումորիստի Մեքսամինի շոուներն եմ նայում, ինչ-որ նոր դրվագներ են հայտնվել YouTube-ում, սպասում եմ Մումբայի համերգից էլ կադրեր տեղադրեն, չգիտեմ երբ կտեղադրեն, բայց ինչ-որ նոր դրվագներ կան տարբեր քաղաքների, որովհետև ինքը տուր էր անում տարբեր երկրներում, քաղաքներում,
Մի խոսքով այդ տուրերից հիմա նոր կադրեր են հայտնվել YouTube-ում, այդպես հավեսով նայում եմ ու ինչ որ հին վիդեոներ են գալիս, որ 10 անգամ նայել եմ արդեն, բայց նորից հաճույքով նայում եմ։ Հետաքրքիր է, չէ՞, որ ինչ որ մեկի աշխատանքը սիրում ես, իր մատուցելու ձևը սիրում ես, արդեն մի բանը մի հազար անգամ նայում ես։ Ոնց որ օրինակ վիտամին ակումբից կան ելույթներ, որ համարներ, որ մի քանի անգամ էլ նայում ենք, չենք ձանձրանում, կամ Հովհաննես Դավթյանն էլ եմ շատ սիրում, ու իր ստենդափ շոուներն էլ մի քանի անգամ նայել եմ ու միշտ անհամբեր սպասում եմ, երբ պիտի նորը տեղադրի։ Մի խոսքով, եւ իմ պարաթաները արդեն մի քանի հատ թխել եմ, դրա համար այսպես ալյուրոտված է թավան, այսպես, տեսեք, շատ հասարակ, հեշտ ու շատ համեղ է ստացվում։ Ինչպես ասացի, այսպես 4 տապակում եմ երկու կողմից, հետո արդեն երբ որ պատրաստ է լինում, կարագը ավելացնում եմ։ Կարող եք նաեւ հալվող պանիր դնել մեջը։ Տեսեք, շատ ախորժելի տեսք ունի ու շատ համեղ է։ Վստահ եմ ամուսինս այստեղ լիներ, կասեր ինձ համար մի քիչ կանաչ կծու չիլի ավելացրու, որովհետև առանց կծվի մի տեսակ անհամա է իրանց համար։ Ես էլ այնքան եմ սովորել կծվին, որ ինձ համար են մեկ-մեկ ես էլ ինձ համար ավելացնում եմ, թեկուզ եթե մենակ ինձ համար եմ պատրաստում, բայց կծու չիլի ավելացնում եմ։ Այս մեկը սենց կլորիկ փոքրիկ պատրաստեցի, ձեռքերով բացեցի, էլ չկրտնակեցի։ Սա շատ հարմար է երեխաների դպրոցական լանչբոքսի մեջ դնելու համար եւս։ Խոսքով շատ կշտացնող է, կարագ, կաթնաշոր, կարտոֆիլ, ցորենի ալյուր, մի խոսքով ու համեղ է, վստահ եմ, որ կհավանեն երեխաները։ Մի քիչ էլ իրենց սիրած պանիր բան ավելացրեք։ Դա արեգի բաժինն է, հիմա սարճի կամ կուտի։ Սիրելիներս նաև սաղմոն էի տապակել ու մտածեցի այսպիսի ռոլեր անեմ, տամ արեգն ուտի։ In my free time, I like to play in the garden. In the garden you play with your friends? Who is your superhero and why? Yes. My superhero is my father. Your father, right? Yes. Great answer. तो इसमें मैं चाहूँगा कि आप मुझे wise answer with 5 points दो and it should be a great point. Okay? Because he tells me good things what to do in daily life and protects me from anything that is harmful for me. I'll just show you some feelings. Okay? You have to identify the feeling and then act like the cartoons do. Understand? Just look at this man. How he is feeling right now? Happy. Look at this man. Wonderful. He is feeling happy. So can you please show me how the Tom and Jerry show happiness when they are happy? My name is Ronit. Okay, but you have to do, your name is very important. So that is why you have to answer, my name is Ronit. You have to your word little bit louder and clear. Understand? So can you please tell me how you answer this question? What is your name? My name is Ronit. Very good. In which grade you are? I am in 2nd grade. Wonderful. So now you understand? Very much expressive. Yeah. And second thing, we always have to move our hands while speaking. Just like I am moving my hands. And you also move your friends now. When you are speaking to your friends. And slow. I have a heavy shell on my back. But the tortoise was at the finish line. Very good. He said, "Welcome, rabbit, but I have won the race."